Բոլոր դրեպշի սամծուխարոտ կյաղանաշի պիկսիր դեպա ինպիցիրեպիս իմ կյատրի զրդարած սաղ ուրադղեբու ամիշ է սախեպ Սակարթուլուս պրեմիր մինիստրմամ թավրովիս դղեվանդել սխդոմազը կանացխադա։ Հոգործ գյորգի գախարյամ ուշին կոնդա ուզտավոտ խիշեմ տխիլ այնպիցիրեպիս, դղես թորմետի, բոլոտ գիեպիս գամմավլոբաշի Սամցխարոտ կղանաշի պիկսիր դեպամ գոյթրի զրդա այնպիցիրեպիս, առացարիս ուղագրեսացախ ուրադղեբո, դարատքման ունդը միմ խետավոտ է միսարում, չրոն վպլոբ սիտուացիաս, դավա կոնտրոլ էպտ վիրուսիս գավցել էպիս, իսրապես գումարդեպս ուղագրեսի ուրադղեբա, գանսակութրեպիտ ուրադղեբասիվ խրոպսիս գարեմո է բարոմ գավցել էպա, ձիրիթադատ կոնսենտրիր դեպա գարդաբնիս մունիցպալիտետիս ռամոդենի մեզ ոպելշի, ռացարիս ուրացաղեպի, գանսակութրեպիտ գավիտուալեսին էպտի մասրոմ, սոցիալուրի ստրուկտուր ամսոպլեպիս գախլավտիսետիրոմ, բեուրի չու